Հայաստանի իշխանությունը այդ հուզմունքի, ուրախության եւ կեղծ խաղաղության ծիրուն փորձում է խոսել process-ի ավարտի մասին, Հայաստանի դեմ կարվել է գործ, որովհետեւ այդ դատավճիռների հիմքում այսպես կոչված Հայաստանի հանցագործ քաղաքականությունն է եւ ցեղասպան քաղաքականությունը, որը Ադրբեջանում Շագերտավոր իրավական փաթեթներում որպես արձանագրում կա եւ ցանկացած պահի կարող է թարմացվել եւ տարբեր միջազգային հայտարարներում օգտագործել Հայաստանի դեմ։ Հաշվառելով որ process-ը քաղաքական է եղել, հանգուցալուծումն էլ է քաղաքական լինելու եւ այս պարագայում գալիս եմ սա երրորդ ձեր հարցադրմանը, թե որն է ընդդիմության, ես այդտեղ կավելացնեի առասարակ հասարակության դերը, հասարակական ակտիվ շերտերի դերը։ Մենք այս 2-2.5 տարի ընթացքում խնդիր ենք դրել առնվազն թեման բերելու ոչ միայն առավելագույնս հանրայնացման դաշտ, այլ նաև միջազգային տարբեր կառույցներում շրջանառելու այդ ներքին դաշտում դրանք արտահայտվել են ոչ միայն տարբեր հայտարարություններով, այլ տարբեր բողոքի ակցիաներով, հանրավակներով, որպեսզի դա դառնա հայաստանյան իրականությունը որպես քաղաքական օրակարգի հարց, առանց որի երբևէ այս թեմայում տեղաշարժ չի լինի։ Եվ երկրորդը դրանք միջազգային կառույցներն են եւ այն երկրները, որոնք դերակատարներ են եւ մեր տարածաշրջանում ունեն որոշակի ազդեցություն եւ այս ընթացքում հնարավոր է եղել առանց իշխանության մասնակցությամբ հասնելու տարբեր երկրներում ինչպես բանաձևերի ընդունմանը, այնպես էլ տարբեր զեկույցներում դրա դրսևորմանը, տարբեր երկրներ սրա հետ կապված հայտարարություններ են անում, ոնց է այս կառուցում է տարբեր դիվանագետների հետ հանդիպումներով, տարբեր միջազգային կառույցներում այս թեման բարձրաձայնելով եւ այլն, եւ այսօր առնվազն կարելի է արձանագրել, որ թեման ունի որոշակի օրակարգ, բխում է միջազգային նաև որոշակի առաջնահերթություններից եւ նաև դրա հետևանքն է, որ որոշակի պարբերականությամբ նաև մարդիկ են հայրենադարձում, երկու շաբաթ առաջ 4 հայերի վերադարձը, որքան էլ իշխանությունը փորձեց գծվել, իրան առաջին պլան բերել, շուտ տարբեր գործիչներ գնացին իշխանական փորձ ցույց տան, որ իրանք դեր ունեն, բայց այս 2.5 տարիների ընթացքում լրիվ այլ մարդիկ էին փողոցում պայքարում հենց այդ իրավունքների վերականգնման համար, այլ մարդիկ էին բարձրաձայնում, այլ մարդիկ էին դրանք օրակարգ բերում, բայց դա արդեն երկրորդական է, կարևոր է այդ մարդիկ վերադարձել են եւ մենք պետք է հույս ունենանք, որ նաեւ ինչ-որ ժամանակահատվածում հնարավոր կլինի ապահովել մյուսների վերադարձը։